հաստատ բան չի պատահի։ Չէ, ոչ մի բան չի պատահի։ Զարա։ Ինչ։ Մարիամ, Մարիամ, վատեմ շաքարս։ Ինչ անեմ, շտապօգնություն կանչեմ։ Ոնց դուրս չի եկել։ Բանալ ինչի գտե։ Գտելա, բայց ձեռքը բռնած տես ուտենա գնում։ Երևի չգիտի ինչ անի։ Ոնց չգիտի ինչ անի։ Կարո՞ղ եմ ատել բանալին օգտագործելու ինստրուկցիա դնենք հետը։ Զարա ջան, ուզում եմ քեզ մի բան հարցնել։ Եթե հանկարծ ես որոշում կայացնեմ, այսինքն եթե հանկարծ ես որոշեմ Վարուսյանի հետ մնալ, դուք դա ինչպես կընդունեք։ Սիրո քեզ։ Արմենը քո տղան է, սրիկա։ Արմեն! Միտաս մինանա! Սրամ կլուկ տեղ պտել։ Հայկրի։ Հեմա։ Ասեցի դու մոր չուրես մեր։ Շարժվի։ Ես գալու եմ քեզ։ Աշխենը հանգստացավ, իսկ մենք… Մենք ինչ? Մենք մնացինք մեղքի ծանր զգացումով։ Դուք մեղավոր չեք տիկին նեմա։ Ես ինձ երբեք չեմ ների։ Իզուր ես քեզ տանջում եմ, Աշխենը հիվանդ կին էր։ Ես ինձ երբեք չեմ ների։ Հետո, հետո կանես։ Սա առաջի դեպքը չի եմա, երբ որ Աշխենը ուզում էր վերջ տալ իր կյանքը։ Ես հասկանում եմ, որ սա առաջին դեպքը չէր, բայց իմ ասածը դարձավ են վերջին սահմանագիծը, որից այն կողմ այլևս չէր կարող ապրել։ Հիմա ես չեմ ուզում, որ դու ամբողջ կյանքդ տարապես ամբողջ կյանքդ մեղադրես ինքդ քեզ։ Բայց ես եմ մեղավոր, Վարուժան, ես ամեն ինչ փչացրեցի։ Ես նրան ոչինչ չպիտի ասեի, ես նրան չպիտի ասեի ճշմարտությունը, ես ամեն ինչ փչացրեցի։ Ես եմ մեղավոր։ Ինձ նույնիսկ թվում է, որ Աշխենի մահվան մեջ ես ավելի եմ մեղավոր, քան դու։ Դու որ տարիներ շարունակ տանջել ես նրան, դու տարիներ շարունակ տանջել ես նրան։ Դու շարունակում ես հանդիմանել, ինձ շարունակում ես մեղադրել։ Չէ, Վարուժան, ես ինքս ինձ եմ հանդիմանում և որ ամենասարսափելին եմ։ Սկսում եմ հասկանալ, որ դու ճիշտ էիր, որ ճշմարտությունը միշտ չէ, որ օգնում է մարդուն, երբեմն այն զենք է դառնում ու սպանում։ Տարօրինակ է։ Ինչն է տարօրինակ։ Ողջ
զրույցի ընթացքում դու ոչ մի անգամ ինձ չկոպտեցիր։ Հետաքրքիր է։ Հետաքրքիր է, բայց զարմանալի չի։ Այսինքն, ես երկար եմ սպասել։ Դու երկար չես սպասել, որոշան, դու սպասել ես այնքան, ինչքան որ պետք էր։ Ես պատրաստ եմ ամեն ինչի, միայն թե ինձ ընդունիր այնպիսին, ինչպես որ կա։ Ես քեզ լավ եմ ճանաչում, Վարուժան, եւ երբեք չեմ ցանկացել քեզ փոխել։ Ոչ էլ ինքս եմ փորձել։ Մենք բոլորովին նման չենք իրար։ Եվ դա երևի լավ է։ Հիմա ինձ թվում է, թե քո մեջ ինչ-որ բան է փոխվել։ Վարուժան, ես ընդունում եմ քո պայմանները։ Հիմա ես քեզ ճիշտ հասկացա, դու պատրաստ ես։ Ես ընդունում եմ քո պայմանները, դա բավական չի։ Ո՞վ է զանգում, Վիկ։ Էլ ո՞վ պիտի լինի, մայրս է։ Ո՞ս չես պատասխանելու։ Չէ, դեռ ավելին, հեռախոսել կանջատեմ, թող գնա իր սիրելի ամուսնու հետ երջանիկ ապրի։ Շատ դաժան ես, Վիկա, ի վերջո մայրը տա, չէ։ Նադյան, որ ինձ օտարա, ես անհանգստանում եմ, մտածում եմ նրա մասին։ Իսկ դու։ Ես ինչ։ Այդ քեզ շատ է սիրում։ Այդքան շատ էր սիրում, թող հրաժարվել այդ տականքից։ Վիկա, դե նրան էլ կարելի է հասկանալ։ Ամբողջ կյանքում մենակ չէր ապրել, երիտասարդ կին է։ Հա, Հովիկ, բայց ոչ մնար այդ հիմարի հետ։ Ուղղակի չես պատկերացնում, ոնց եմ զզվում դրանից։ Երանի մեռներ։ Վիկա, ինչեր ես խոսում։ Վերջո մարդ է, չէ։ Մարդ, Հովիկ։ Հովիկ, նա տական քանասուն։ Վիկա։ Ինչ։ Հովիկ։ Հովիկ, դա որ ձեռքս ընկնեի, չէ՞, իկու մատով։ Տիկին, Նադյա, ճիշտ ասած, Հովիկ ասել էր ինձ, որ որոշել է վերադառնալ Ռաստով։ Բա Արմեն ջան, որ քեզ ասել էր, մի բերանել ինձ ասեիր, հա՞, կամ խելք սովորեցնեիր, որ սխալ քայլ ա կատարում։ Դե ասել եմ, որ գնա զրուցի Վիկայի հետ, ասա, որ մեղավոր չես, որ ամեն ինչ արջևում է, բայց մի մեղավորն էլ Վիկան ա, նա էլ պակաս պտուղը չի։ Այդքան էլ բացատրեցինք, պատմեցինք, թե իրականը ոնց ա եղել։ Զարա ջան, կարող ա Վիկան Հովիկին չի սիրում ու պատճառ ա ման գալիս, որ կապերը խզի, հա՞։ Տիկի, Նադյա, չսիրողն այդպես բան կանդի։ Չգիտեմ, փաստը մնում ա փաստ, որ Հովիկը գնում ա։ Արմեն, դու մեղավոր ես։ Դու մեղավոր ես։ Արմեն ջան, ինչի՞ չասեցիր, ինձ ասա, հասկանամ։ Ինչի՞ չասեցիր, այդ Տիկինա ջան, գնում ա, ուրիշ ամենակ Տիկինա ջան, Տիկինա ջան, ինչի՞ այս անգամ չասեցիր։ Գա իր մի բերան ասեր էլի։ Հա, Ռաֆոն չկա։ Ճիշտ չի՞։ Ես եմ։ Վարուժան, ես իմ պայմաններն ունեմ եւ հուսամ, որ դու ինձ չես մերժի։ Որոնք են քո պայմանները։ Ես ուզում եմ դուրս գալ
Եստեղից ես բանտից, շնչահեղձ եմ լինում, ես սողոտ եմ ուզում, ես պատերը ճնշում են ինձ, ես պատրաստ եմ քեզ հետ դուրս գալ, բայց միայն մի պայմանով, առանց քո թիկնապահների ուղեկցության, առանց նրանց բուց դեմքերի։ Չեմ հասկանում, ինչով են խանգարում քեզ իմ թիկնապահները։ Խանգարում են, նրանց ներկայությամբ ես ինձ լավ չեմ զգում, ես ինձ նորմալ մարդ չեմ զգում, ես ինձ պարզապես նվաստացած եմ զգում։ Հիմա, բայց չէ, որ նրանք իմ անվտանգությունն են ապահովում, այս վետ նաև քո։